Մեր եկեղեցին չունի միայն ազգային նշանակություն, եկեղեցին ունի նաև միջազգային հեղինակություն։ Եվ այդ հեղինակությունը փորձ է արվում ոչնչացնել։ Մյուս խնդիրը ազգային եկեղեցին որպես ազգային ինստիտուտ ապամոնտաժելու հարցն է, որովհետև հիմա Հայաստանում խորքային պրոցեսներ են գնում, ցանկացած ազգային արժեհամակարգային երևույթներ արմատախիլ անելու, դրանք փորձելու ինչ-որ նոր բանով լրացնելու, հա, այդ իրական Հայաստան գաղափարախոսության շրջանակներում, բայց դրա նպատակը Հայաստանը, հայ ժողովրդին զրկել այնպիսի ազգային միավորումներից, ինստիտուտներից, որոնք կարող են դառնալ միասնականության ուժ և կարող են ինչ-որ հույս հավատ տալ, հա, հայ ժողովրդին, այսպես ասեմ։ Եվ այս իմաստով եկեղեցին, որքան էլ ոմանք չսիրեն եկեղեցին, եկեղեցին ուժ է, մեր ազգային եկեղեցին, և կարողանում է ոչ միայն ազգային հարցեր լուծել, այլ նաև դրսում լուծել հարցեր։